ներ հադրութում տողի ունեի կապրում 20 թվի պատերազմը որ սկսեց կամավոր ջոկատեր ստեղծվել մնացել ենք հադրութի դիրքերը դից տեղափոխվել արալեր կոչող զորամասկա դրա վերևը հակառակորդի իրանց խմբի հետ կարվի մեջ եք ընգել, հնդե ամսի 8-ին վիրավորվել եմ։ Բոյի մեջ առաջինը հրազենային էր, բողնաշարիս կպած ուսիս հատվածից մտելա, վզի հատվածից դուրս եկել։ Ես աշխատանքն այ, գալիս եմ բացվում, տակցնում, արդեն նա դպրոցում եկել, հակում սեզոնային գործ այլ եկել եմ, տաքսին այլ եմ, թետև որ կարում եմ, հիմնական որ մաշինի մեջ եմ նստած, ինչքան շարժում եմ, հետքան հետո իրիկունու հանգիստ այլում, ինչքան չէ, ինչքան նստում եմ, ինչքան թմրում օրգանիզմս, դրա համար նա ավտոն լավ էլ կա, այդ ավտոն էլ դեից են, անել բերել այդ ավտոն դեղ ունեի։ Նստիր է։ Լավա։ Լավա։ Իմ ընտանիքի համար, իմ երեխեքի համար ուժա տալիս, որ կարանամ ուժ գտնեմ իմ մեջ, հելնեմ, անեմ, որ երեխեքը մեծանա, պտի մեծանա վերջ-վերջով, մեկը պտի աշխատես, որ կարանաս ուժ գտնես, անես։ Ասես մի, ձեր, դավայ, դավայ, կամանց, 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 սյո, դրկանի, թրռ, սյո, լավա, մանը, ինչ ստացալ, Հե, այս որ բան չկար, ժամ չկար, որ եկել ենք պատերազմից հիվանդանոցից հետո Թուֆենկյան հյուրանոց կար, բերել են դե երեխեքը դեր, երեխեք շատ տեղեր էին, Էջմիածին են գնացել, գնացել են Հրազդան էի մնում, Լուսակերտ էի մնում, հետո որ լսելա Մարգարիտը, որ լսելա վիրավոր եմ, այդ վաղ Էջմիածին էի մնում, դուրս եկանք տարան ավան ծար ավախպիր պետական համալսարանին դե հյուրանոց հանրակացարան, ընտեր եք մնացել, իննա ամիս էլ ընտեր եք մնացել, տենց մեզ ունեք գյուղում միջև պատերազմը չայի գործ էինք անում, տենց ռուսական թեր, հետո ավանում սկսել եք այդ բաները, Մարգարիտը ասեց դրանով կամաց-կամաց զբաղվենք, արդեն որ ես սկսում էի ավտոն քշելը, արդեն որ մարդիկ ուզում էին, ես առաքում էի։ Գնացին, ա, առաջություն ախպրես, մերսի, մերսի։ Քան ջահել եմ, անում եմ, պտի անեմ, կարանամ անեմ, որ հետո այս մի քիչ մեծանամ, դժվարանալու է, բայց այս պահին, ասենք վիրավորումս նենցա, որ չեմ ուզում անեմ, բայց զուտ այն պահանա, որ պտի անեմ, որ կարանամ
քայլեմ, ապրեմ, կյանքը հետո գնում եմ ինքել արխ, կյանքի հետ որ մին 10-ից հետ մնա գոնը մի 2-ից, 2-ի հետ կարանանք քայլենք։ Դուրս եմ գալիս մեր տան դեմը, ընդե հա դաշտա, ընդե տորնիկ բանկա գնում եմ, որ տակալնում, գնում եմ մի քիչ մարզումներ եմ անում, բան եմ անում, որ կարանում, հետո ոտի վրա կայն եմ էլի։ Ամենալավ որ այն աղել, որ անկողնուց հելել եմ ոտիս վրա կայնել ու սկսել քայլել, պտի ենքան ուժեղ լինեմ, որ կարանամ կործրացել գոնե ինչ-որ մաս հետ բերենք։ Դանից ոչ մի բան չեք վերցրել։ Մենակ ավտոյիս մեջ սեր շոր սամանացել գյուղից, որ եկել ասել, մնացածը սաղ ինչ կար, չկար։ Մենակ եմ աղթ Մարգարիտին ասում էի, որ միջև պատերազմը սկսելը, Մարգարիտին ասում էի, հանկարծ կռիվը սկսի, երեխեք հնամեկ էլ թղթերի ինչ ունեք, մի պապկի մեջ էր, ասի կվերցնես, գնասում էր տան հետևի մասում, եկեղեցի կա, եղցխոտ ենք ասում, Սուրբ Ստեփանոս եկեղեցին ա։ Մարգարիտին ասեմ, կգնանք մնդեք, թե որ ես իմանամ էլի որտեղ, հանկարծ որ կռիվ սկսի իմանամ որտեղ, միշտ ասում մնում ես մնում, թե կռիվ կռիվ ասում։ Ֆրանսիայից, եթե չեմ սխալվում, մի հատ կին ասեց, եթե ինչ-որ բանով կարանամ օգնեմ, կդիմեք։ Այդ կինը դրեց Facebook, ասեմ, որ գումար հավաքեք ես ինչ ընտանիքի համար։ Գումարը հավաքեց, մի 3000-ը մեզ ունեինք, մի 4.5 էլ դրսից դրեց, հավաքեց, ուղարկեց, տունը վերցրինք, այդ տունը տենց ձեր բերինք։ Նորից պատրաստ եմ, պատերազմը սկսելի նորից թեկուզես վիճակում գնալու եմ։ Ոչ մի բան չկարանամ անեմ, լա գոնե կողները նստած ջուր կտան, ինչ-որ մի բանով կարանամ օգնեմ, այնքանով որ իմ օգնությունս էլի մեկա, որ չեմ նստելու պարապ։ Միգուցե կարանանք մեր հայրենիքը հետ բերենք։